Ողջույն ընկերներ, սիրուններ, գեղեցկուհիներ։ Առավոտ շուտ ուզում եմ ձեզ ներկայացնել իմ գնումները։ Նախ առաջին ուզում եմ թարմանամ մի հատ մինչև ձեզ ներկայացնելը մեր Box-ի շարքին պատկանող այս լեգենդար կիսլորոդային սպրեյ։ Ուղղակի մաքուր մաշկիս այսպես կցոյեմ, կթարմանամ եւ կանցնեմ ներկայացնելու, թե ինչ եմ ձեռք բերել իմ օնլայն խանութից, մինչ այդ էլ կհասցնեմ հոնքերս հարդարեմ մեր այս էքսպերտ շարքին պատկանող այս հրաշալի միջոցով, որը սնուցում է, խտացնում է ձեր ունքերը, քանի որ այսպես հատվածում ունեմ նման խնդիր, եւ հերթականությամբ այսպես առավոտյան խնամում եմ ինձ մեր պրոդուկտներով եւ մեծ սիրով ձեզ եմ հիմա ներկայացնելու, թե ինչ եմ այս կատալոգի ընթացքում ձեռք բերել։ Ահա, անցանք առաջ։ Բույրերի նկատմամբ անտարբեր չեմ եւ բնականաբար իմ օդային սպրեյները անպակաս են սենյակիս համար, տան յուրաքանչյուր անկյուն հետաքրքիր բույրով լցնելու համար։ Սա ծովային զեփյուռն է, որը անչափ շատ եմ սիրում, արտիկլ 3326, եւ այս, ինչպես կոչվում է, գարնանային ամպը, էլի հետաքրքիր բույր ունի, սենյակս ուղղակի պարուրում եմ այդ բույրով, 3328 արտիկուլով։ Ինչպես միշտ, բույրեր անպակաս են, մանավանդ նորածին բալիկի համար, երբ որ լվանում եմ, ինչ որ միտեղ եմ գնում, ով տեսնում, ասում ես, ինչ անուշ բույր ա գալիս, ինչ լավն ա, ուղղակի մեր կորեական սերիայի Սոյունն եմ օգտագործում լվացքի փոշին եւ մեջն էլ հագուստիս եմ տեղադրում։ Շատ լավն ա, ուղղակի օրերով բույրերը մնում է։ Անտիպերսպիրանտ Light-ը շատ եմ սիրում, էքսպերտ շարքին պատկանող, երկար ժամանակ պահպանվում է, ինքը այդպես շատ սուր հոտ չունի, 2679 արտիկուլով, իսկ մեր բույրի կոդը 3846 արտիկուլով։ Ձեռք եմ բերել այս, ուրեմն մուս, փրփուրը, ինչ որ հետաքրքիր վարսահարդարում ստանալու համար, որը հետագայում կկիսվեմ, այսպիսի գլխիկ ունի, արտիկուլն է 318, Oxy Hair-ը, բալզամն եմ ձեռք բերել, որտեղ անցած կատալոգ ուզում էի շամպուինի հետ վերցնել, երկու շամպուինը վերցրեցի, բայց չկար։ Տեսնենք ինչ արդյունք կտա, ասեմ, որ շամպուինը շատ լավն էր, երկուսն վերցրել եմ, մեկն եմ դեռ հասցրել օգտագործեմ, 10311 արտիկուլով, անցնենք առաջ։ Յուվարունկա շարքին պատկանող գիշերային իմ դեմքի կրեմը, որ օգտագործում եմ, շատ լավն է, հոյակապ տարիքային սահմանափակում չկա, կարող եք օգտագործել, արտիկուլ 2822 եւ իր հետ այս Յուվարունկայի այս նորություն, ինչպես կոչվում է, շրջանաձև հիդրոգելային պաչեր աչքերի համար։ Այս ես որ կփորձարկեմ, հələ հասկանանք ինչ ձևի է։ Միասին ասեմ, որ ինքը շատ լավ արժեքով էր գալիս, արտիկուլ 12221։ Եվ ձեռք եմ բերել, ուրեմն, Oxyology շարքին պատկանող էլի գիշերային քսուկ, որտեղ գիշերները շատ եմ օգտագործում։ Ահա, եկեք այս բույրի մասին խոսեմ։ Սաֆան է, չէ պատկերացնում, որ բույրը դուրս գա, մտածում եմ շատ քաղցր ինքը բույրը, բայց իրականում շատ լավն էր ու շատ երկար մնաց, ասեմ, այս բույրը։ Իրա մասին հետո էլի կպատմեմ ձեզ, արտիկուլը նշեմ այս բույրի 3342, եւ այս նորությունը Շամելես, այդպես է կարծեմ թե կոչվում, այս նորությունը ծանելի արտիկուլ 3077։ Նայեք ինչ էլեգանտ է։ Ինքը մի քիչ այլ բույր ուներ, մի թեթև ավելի թունդ էր, քան սաֆան։ Էլի ինքը նման է մի փոքր մեր օծանելիքներից, որոնք որ մենք ունենք, ինչպես էր կոչվում սա, այս բույրին, հա, Մարսելեին էր նման մի փոքր այս բույրը, թեթև նմանություն ուներ, եթե սիրում եք։ Ահա, սա։ Ձեռք եմ բերել ուրեմն այս էքսպերտ շարքին պատկանող աչքերի, այս կոպերի հատվածի համար նախատեսված կրեմը, տեսնենք ինչ էֆեկտային կտա, նորություն էր եւ ինձ շատ դուր եկավ։ Արտիկուլը 12041։ Ձեռք եմ բերել մի շարք շրթներկներ, հիմա ցույց տամ որոնք են։ Երևի թե այնքան եմ օգտագործել այս մեր շրթներկները, արդեն գիտեմ անունները, ֆուքսիան, տաք մարջանեն է սա, բաց խոլորձն է եւ մանուշակագույն, չգիտեմ, այս սրանք Stay True-ները ընտիր են, 16 երանգներ կային ժամանակին, ես սրանք բոլորն ունեի, սրանք նրանք են, որոնք որ իմ մոտ վերջացել են, բայց ընթացքում էլի ձեռք կբերեմ, որովհետեւ շատ եմ օգտագործում, շատ կայուն են ու ուղղակի հրաշալի են։ Այս նորություն եմ ձեռք բերել, արևապաշտպան ստիք է կոչվում, պետք է օգտագործենք տնից դուրս գալուց 20 րոպե առաջ։ Այսպիսի հետաքրքիր ինչ որ տարբերակ է եւ 2 ժամ հետո կարող եք այն թարմացնել։ 12063 արտիկուլով իրա մասին կխոսեմ, դե բնականաբար լիքը կտրոններ եմ ձեռք բերել, ձեռք եմ բերել Վադալասկա սպառը վաճառքից բավականին լավ մատչելի արժեքով 46-48 չափսներ, 80 06 38, որակը ուղղակի սուպեր էր, սաստավն էլ մի հատ տեսնենք ինչ է, 95% վիսկոզա, 5% էլաստան։ Ինքը այսպիսի կարճատև պիջակների տակից է կարծում շատ գեղեցիկ այն կլինի։ Ահա, այսպիսի տարբերակ եմ ձեռք բերել։ Ուղղակի որակը հրաշալի է և էլի սպառավաճառքից, եթե կա կարող եք ձեռք բերել այս գլխարկը։ Գեղյուղից։ Երանգն է մնացել, տեսնենք ինչպես կլինի։ Ահա, մի խոսքով, սա էլ էս գլխարկը, հետաքրքիր տարբերակ է, արտիկուլը 60 07 22։ Ահա, այսքան էին իմ գնումները, բոլորիդ լավ գնումներ եմ մաղթում, իսկ ես անցնեմ իմ խնամքի շարունակությանը, բոլորիդ լավ օր, պաչիկներ։